Ուրեմն Իգոր ժողովուրդ։ Հայ Նախքան շարժվելը ես ուզում եմ խորապես շնորհակալություն հայտնել այս բոլոր օրերի համար։ Կիրանցից սկսած մինչև այստեղ մեր սիրելի եղբայրներին, ովքեր մեզ հետ միասին այս ճանապարհն անցել են, եւ մեր եղբայրներին ու քույրերին, ովքեր այստեղ իրենց աջակցությունն են հայտնել, մեր մասնագիտական հանրույթներին, ինչպես ասացի, իրենց ներկայացուցիչները, պատասխանատու եւ պատրաստական մարդիկ մեր հանրության մեջ ներդրում ունեցող, պետություն կառուցող մարդիկ, ովքեր այս բեմի վրա են այս պահին, վերստին մեր գնահատանքն ու շնորհակալությունը հայտնել, սիրելի ժողովուրդ, բոլորով։ Մեր գնահատանքը հայտնել մամուլի եւ լրատվության մեր բոլոր սիրելի ներկայացուցիչներին, ովքեր հակառակ հարվածների, հալածանքների, հազար ու մի տեսակ փախարակումների աննահանջ կերպով ճշմարտությունն են լուսաբանել եւ հարվածներ են ստացել, լուտանքներ են ստացել, հալածվել են, բայց մեկ քայլ չեն նահանջել։ Շնորհակալություն ձեզ, սիրելիներ։ Շատ լավ։ Մենք այժմ ընթանալու ենք եւ մեր բոլոր գործողությունները լինելու են նպատակային եւ թիրախավորված։ Խնդրում եմ ձեզ, սիրելի ժողովուրդ, շատ եմ խնդրում ձեզ, այս մեկ զրույցն էլ պետք է ունենանք միասին։ Լսում եք, չէ՞։ Շատ լավ։ Այս ընթացքում զանազան հուսահատության եւ հուսախապության, իրական կամ անիրական զգացումներ ենք ունեցել բոլորս։ Մեր բոլոր գործողությունները այս կամ այն ձևով հենց մեր իսկ կողմից երբեմն թերագնահատվել են, երբեմն դա համարվել են ոչ վճռական, երբեմն ոչ պատասխանատու։ Բայց դա միայն մեր անելիքը չէ։ Իմ խնդրանքն է եւ հորդորն է, որ այդ պատասխանատու մասնակցությունը ունենակ, երբ մենք խոսում ենք գործողությունների եւ ծրագրերի մասին, դրանք չթողնենք միայն մի քանի հոգու ուսերին, այլ ինչպես այսպես մեծաթիվ բազմահազար ներկայություն ունենք այս հրապարակում, այդպես էլ լինենք բոլոր վիճակներում ու իրավիճակներում։ Եվ ես ձեզ խոստանում եմ, որ ամենակարճ ժամանակում մենք միասին կտոնենք ձեր իսկ բաղձալի հաղթանակը, ճշմարտության հաղթանակը։ Չի լինելու տրտունջ, չի լինելու բամբասանք, չի լինելու դժկամություն, չի լինելու օգնություն, այլ լինելու է ամբողջական անձնառություն, պատասխանատվություն, նախանձախնդրություն
Եվ միտում, ձգտում, իր վրայից պատասխանատվությունը չդնել ուրիշի վրա, այլ կրել այն, մինչև վերջ, այնտեղ, որտեղ նշված է քո պայքարի և շարժման կետը և այսպես կոչված խրամատը։ Առաջին օրն ասել եմ, մենք պետք է գործենք փոխ վստահությամբ, զգացմունքները մեկ կողմ, բանականությամբ, ստապ և ճշգրիտ, վստահ և ամբերատար ընթացքով։ Միասին կլինենք այդպես, կհասնենք և արդեն իսկ հասել ենք։ Աստված օրհնի մեր երթն ու մեր ընթացքը, պահպանիչ և ավատացյալների հույսը Քրիստոս Աստված մեր, պահիր, պահպանիր և օրհնիր Հայաստան աշխարհը մեր, մեր սուրբ և հավատարիմ ժողովրդին, Սուրբ Խաչիդ ներքո խաղաղության մեջ, փրկիր բոլոր երևացող և չերևացող թշնամիներից, արժանի դարձրու գոհությամբ փառավորել քո սուրբ անունը, հոր և սուրբ Հոգու հետ, այժմ և միշտ, և հավիտյանս հավիտենից, ամեն։ Ընթացքի մասին ցուցումը կտրվի, մենք հիմա կիչնենք, պետք է խնդրեմ, որ ճանապարհը բացվի, որպեսզի առաջնորդենք այս թեման։